ցավալի դեպք է, բայց նաև առիթից օգտվելով չեմ կարող մի քանի խոսք չուղղել այն սուտ գուշակների, ովքեր ավելի շատ խանգարում էին փրկարարների և ոստիկանների ու պարեկների աշխատանքը, ովքեր ավելի շատ հոգեբանական ճնշում էին գործադրում երեխայի հարազատների վրա, ինչպես ժողովուրդն է ասում, անբախ զամբախ խոսում էին, թե երեխան այս ծառի տակ է, երեխան անտառի ուղղությամբ է գնացել, հարգելի սուտի գուշակներ, ձեր այդ քայլերով դուք ավելի շատ ծառայում եք սատանային, քան Աստծուն։ Դեպքի փաստով էլ, երեխայի մարմնի հայտնաբերման փաստով էլ Կոտայքի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ցավալի դեպք է, բայց նաև առիթից օգտվելով չեմ կարող մի քանի խոսք չուղղել այն սուտ գուշակների, ովքեր ավելի շատ խանգարում էին փրկարարների և ոստիկանների ու պարեկների աշխատանքը, ովքեր ավելի շատ հոգեբանական ճնշում էին գործադրում երեխայի հարազատների վրա, ինչպես ժողովուրդն է ասում, անբախ զամբախ խոսում էին, թե երեխան այս ծառի տակ է, երեխան անտառի ուղղությամբ է գնացել, հարգելի սուտի գուշակներ, ձեր այդ քայլերով դուք ավելի շատ ծառայում եք սատանային, քան Աստծուն։ Դեպքի փաստով էլ, երեխայի մարմնի հայտնաբերման փաստով էլ Կոտայքի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։